Ղազինյան, այս անգամ չեմ ասի, որ իրենք մի բան անում են, գալիս եք հաջորդ օր ասուլիս եք տալիս, հերքում եք, որ Այսինքն հիմնավորված ենք եկել այս անգամ։ Որովհետև այն ինչ որ պետք է դուք հերքեք, երեկ ՀՑԿՀ նախագահը իր շուրթերով հաստատեց, որ այսինքն իր հեցի վերցրած վարկերը, մնացած ծախսերը չեն մտնում սակագնի մեջ։ Հիմա դուք նաև այսպիսի հենց հայտարարությունների համար եք դիմել դատարան, նախկին որպես հետ կառավարիչներ, խնդրելով դատարանին պարտավորեցնել, որպեսզի նույն Գևորգ Պապայանը, կարծեմ Վահագն Ալեքսանյանը, մյուսները իրենք այսինքն ներողություն խնդրեն զրպարտելու համար։ Հիմա եթե հեցի ներկայիս կառավարիչները ժամանակավոր իրենք հետ են վերցրել այդ հայցերը, ինչ է լինելու դրանց ճակատագիրը։ Այսինքն մեզ միամիտի տեղ չդնենք, էլի, դուք էլ ասացիք, որ երկրի իշխանությունը ձևավորված հեցում, հետևաբար իրենք ոչ թե կարելի ասել հեցի անունից հայցն են հետ վերցրել, այլ հեցի նախկին կառավարիչների անունից հայցն են հետ վերցրել, որտեղ դուք դրանով ապշտ փորձել եք պաշտպանել ձեր բարի համբավն ու, այսինքն, արժանապատվությունը, հեղինակությունը։ Հիմա հնարավոր է սա այլ տեսքով հայց ներկայացվի ու նաև հենց վերջին ՀՑԿ նախագահի հայտարարությունը, որ հաստատեց, որ սխալ էր Պապոյանը, սխալ էր դուք ճիշտ, այդ դա շարունակություն ունենա։ Ճիշտն ասած, Ալեքսանյանի ձեր կողմից նշված անձանց դեմ հայցը տեղյակ չեմ, հետ է վերցրել, թե չէ, ենթադրում եմ, որ կվերցնի, որովհետև նույն այդ թեմայի մեջ է, այսպես ասած, ես ասացի ՏԿԵՆ-ի դեմ և հանձնաժողովի դեմ հայցերի մասին է խոսքը, ձեր ասածի վերաբերյալ ինֆորմացիա չունեմ, միանշանակ ճիշտ եք, որովհետև, գիտեք, ընկերությունը ընդհանրապես բարի համբավը ընկերության չի նշանակում նախկին ներկա, այստեղ էլ են նախկին ներկա ուզում անեն։ Վերջին հաշվով դու կառավարիչ ես այն ընկերությունում, որի բարի համբավի խնդիրը կա։ Հիմա եթե այդ բարի համբավը քո ղեկավարած ընկերության քո համար միևնույն է, նշանակում է եւս մեկ անգամ հաստատում է, որ այդտեղ կա քաղաքական նպատակ, այլ պարագայում այդպիսի բան չէր արվի։ Դե իրենք ասում են նախկինում ձեր օրոք իրենց խոսքերով լավը չէր այդ համբավը, հիմա եկել են վերականգնել։ Մինչ այդ տենց հայտարարություն էլ եղավ երեկ, որ գնահատում եմ շատ լավ եւ այլ եւ այլ, փաստորեն 40% վթարներ աճած կառավարումը ավելի լավ է, քան 40% պակաս վթարներով, նոր գիտություն է ստեղծվում, ինչ-որ նոր անտրամաբանական չեմ կարող դրան ասել, բայց իրենց բոլոր քայլերը բերում են նրան, որ միանշանակ քաղաքական է։ Ես անկեղծ ասած, այստեղ գալուց առաջ մտածում էի, ինչ տոկոս ունենք այսպես ժողովրդի մաս, ինչ տոկոսն է, որ դեռևս չի պատկերացրել, բայց ամեն դեպքում իմ պարտքն եմ համարում ամեն անգամ դա ասել։ Բավականին մեծ թվով մարդիկ, այդ թվում նաև մեր աշխատակիցները, ինչ եմ ասում, որովհետև մենք համարում ենք մեր աշխատակիցները, մեր կոլեգաները, մեր գործընկերները, բոլորը հասկանում են ինչ է կատարվում։ Հիմա եթե իրենք որոշել են այսպես մենք տանք, իրանք հետ վերցնեն, դրանով էլ է պարզ դառնում ամեն ինչ։ Յուրաքանչյուր իրենց քայլ հեցի հետ կապված հիմնավորում է այն փաստը, որ իրենք, բազմաթիվ անգամ ասել եմ, չեմ զլանում եւս մեկ անգամ ասել, դիմացի բառը չասեմ, բայց վախ ունեն Սամվել Կարապետյանից։ Այսինքն, եւ հասարակության շրջանում, եւ ընդհանրապես տարբեր մանիպուլյացիաների միջոցով սա կարող է, սա չի կարող, չի աշխատում, որից իրենք շատ նյարդայնանում են եւ լուրջ սխալներ են թույլ տալիս։